Համեցեք մինչև 20 րոպե պարոն Անտոնյան։ Ազգային ժողովի տնտեսական հանձնաժողովի փոխնախագահը ամբիոնին է մոտենում, որ ասի, թե ինչ լավ թվեր կան կառավարության 2023 թվականի կատարողականի զեկույցում։ Մեր տնտեսությունը աճել է 8.7%-ով։ Աճկա գրեթե բոլոր ոլորտներում, բացառությամբ գյուղատնտեսությանը, թեթև անկումն ըստ Թունյանի ոչ թե վարելահողերի կրճատման հետևանք է, այլ որ զեկույցում տվյալները ամբողջական չեն։ Վստահ եմ, որ այս ցուցանիշը պայմանավորված է նաև որոշ չափով վիճակագրական տվյալների թերի լինելով։ Գնաճ կա։ Կազմել է 2%։ Բայց ըստ իշխանավորի կյանքը չի թանկացել, որովհետև միջին աշխատավարձ Հայաստանի Հանրապետությունում աճել է 14.6%-ով։ Արտահանումն աճել է ներմուծման համեմատ, որովհետև երկիր մտնող ապրանքի 80%-ն էլի դուրս է եկել։ Թունյանը դա գիտի, բայց նախընտրում է առայժմ չխոսել դրա մասին։ Ես հիմա դրա վրա շատ կանգ չեմ առնի։ Տուրիստներն են շատացել։ Անցյալ տարի Հայաստանը այցելել ավելի քան 2.3 միլիոն զբոսաշրջիկ։ Պարտ հնացուցանիշն է հաջողվել վտանգավորի շեմից իջեցնել 48%-ի։ Մենք COVID-ի ժամանակ ու պատերազմի հետևանքով պարտքը 60%-ից ավելի աճեցրեցինք, բայց արդեն կարելի ասել հետ ենք վերադարձել բնականոն միջավայր։ Էլի լավ ցուցանիշներ է նշել ԿՊԱ-ական падգամավորը, սակայն ընդդիմությունը վստահ է, որ իրենց բաժանված բրոշուրներում տնտեսության իրական վիճակի մասին ամբողջ ճշմարտությունը չէ։ Տնտեսական աճի տեմպերը 1/3-ով նվդանդաղել են։ Արդյոք այդ հարցը չպետք է գոնե ինչ-որ այդ հարցին անդրադարձ չլիներ այս զեկույցի մեջ։ Արթուր Խաչատյանը կառավարության զեկույցում չի գտել մի շարք հարցերի պատասխան։ Ինչու են տրանսֆերտները կրճատվել։ Զուտ ներհոսքը նվազել է։ Փողը ժամանակին գալի մնում էր Հայաստանում, հիմա գալիս է բարևում գնում է։ Ինչպես է ստացվել, որ անցած տարի վերջին 3 տարվա համեմատ ոսկերչական արտադրանքի ծավալն աճել է 13.5 անգամ։ 3 տարի աշխատել է իր կարողությունների 7%-ի չափով։ Ու մարդիկ դեռ շնչում են։ Այդ ո՞նց եղավ։ Արդյոք այդ տնտեսական ֆենոմենին պետք է այս փաստաթղթի մեջ անդրադարձ չլիներ։ Ցնցող պատասխան է հնչում։ Իհարկե, տեսականորեն կարելի էր ամեն ինչ ներառել զեկույցում, սակայն այդ դեպքում է զեկույցը այդ բրոշյուրի փոխարեն մի քանի հատորանոց գիր կդառնար, որը համոզվածում ձեզնից ոչ մեկը չէր կարդալու։ Իսկ որ ոսկերչությունը ծաղկում է, կառավարության շնորհքն է, եթե հավատանք Բաբկեն Թունյանին։ Ոսկերչական արտադրատեսակների աճը իմ կարծիքով տարօրինակ չի, որովհետև ստեղծվել է տնտեսական հնարավորություն։ Հրաշք։ Կառավարության ծրագրի կատարողականի մասին իր ելույթում ընդդիմադիր падգամավորը ոսկերչության մասին նոր տվյալներ է թվարկում։ Անմշակ ոսկու արտահանում ավելացել է 5 անգամ, ոսկերչական ապրանքների արտահանումը 66 անգամ, ոսկուց եւ արծաթից զարդերը գրեթե 24 անգամ։ Ու սա այն դեպքում, երբ 2019-ին 100%-ով աշխատող սոտքի ոսկու հանքը 2023-ին իր կարողությունների չնչին մասով է աշխատել։ Հրաշալի է, 120-որ գրեիք, ավել լավ կլներ։ 2000 բավոր գրեիք, բավոր 5000 գրեիք։ Հրաշք, հրաշք, 23-6 անգամ աճ եք արձանագրել։ Տնտեսական ճոխ աճի բացատրությունն է տալիս Խաչատրյանը, ինչպես աճը, այնպես էլ դրա դանդաղումը արտաքին գործոններով է պայմանավորված։ Գիտեք, կա քանակ կավորակ, որևէ մեկը չի շխտում, որ այն պայմանավորված է ռուս-ուկրաինական պատերազմով։ Պատերազմի առաջին տարում Ռուսաստանի եւ Ուկրաինայի քաղաքացիները, հիմնականում IT մասնագետներ, Հայաստան էին գալիս հավատալով իշխանությանը, թե կոռուպցիա չկա երկրում։ 90,000 IT-շնիկից 75,000-ը գնացել է Հայաստանից։ Ամեն 6-ից 5-ը գնացել է։ Ինչ անհարմար բան ստացվեց։ Գնացել են Հարևան Վրաստան եւ Թուրքիա, իրենց հետ տանելով նաեւ պոտենցիալ ներդրումները։ Արտահանումը ներմուծման համեմատ աճել է ոչ տեղական արտադրության հաշվին, նկատում է ընդդիմադիր падգամավորը։ Արտանման մեջ առուցի բաժինը պատկանում է մարդատար ավտոմեքենաներին։ Ես հիշեցնեմ, որ մեր երկրում արտադրվել է ընդամենը 8 հատ սեպուհ մեկ մեքենա։ Այդ գրանդիոս ծրագիրը ձախողվել է ժողովուրդ։ Ձախողվել է։ Մյուսը, եթե մտնեք մաքսային կոմիտեի ուրեմն վիճակագրություն, ամենաբարձր մաքսային արժեք ունեցող ապրանքների մեջ փոշեկուլներ, հեռուստացույցեր, սառնարաններ, կենցաղային տեխնիկա։ Պարոն Փաշտյան, վստահ եմ հիշում եք Մերցավանի գործարանը։ Այն ինչ որ հեռուստացույցությամբ ցույց են տվել, շատ լավ էր, բայց կան կադրեր, որոնց ցույց են տալի ոնց էր անձրևը կաթում այդ ժամանակավոր շինության վրա։ Գործանը տենց էլ չգործեց, եւս մի ձախողում։ Մնում է վերարտահանումը։
Ինչն էլ ըստ Արթուր Խաչատրյանի տնտեսական աճի ապահովել սեփական արտադրանք ճանաչող Հայաստանում։ Ընդ որում, միայն ռելոկատորները չեն հեռանում Հայաստանից, հայկական աշխատուժն էլ ընտանիքներով լքում է երկիրը։ Հեռացել է 36512 Հայաստանի անձնագիր ունեցող քաղաքացի, փոխարենը աճում է հանցագործությունը։ Առանձնապես ծանր հանցագործությունները մեր երկրում աճել են 90%-ից ավել։ Շնորհակալություն։ Միշտ հաճելի է ձեզ լսելը, պարոն Խաչատրյան։ Թերեզա Կադայեվչյան, Առաքել Օհանյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։